քանի պաշտոնյայի վարորդ է, որ ստեղ ներկա է, ունի վարորդ, որ չի պահպանում անվտանգության գոտին ամրագոտի կապելու։ Օրինակ ձեր վարորդը Տիկի Սարգսյան, որը նախկինում իմ վարորդն ա եղել, կապում ա ամրագոտի։ Ինձ թվում ա պետք ա սկսենք մեզնից առնվազն, որտեվ չկա տեղ արդարացում, և կներեք, ես հարյուրավոր չասեմ, բայց տասնյակ երկրներում լինելով, մի կամերա չտեսնելով փողոցներում, որը կարա հետևի ամրագոտի կապելու, նաև չեմ տեսնում մի չկապող վարորդ, այդ կամերաները չեն լուծելու այդ հարցը։ Մենք մի քանի ամիս առաջ ստեղ քննարկում ենք ունեցել, դուք այդ կամերաների մասին ասացիք, բայց էլի ասում եք չենք ուզում շտապենք։ Լավ, ինչի չենք ուզում շտապենք, ես ընտեղնա, որ պետք ա շտապել, հարգելի գործընկերներ։ Ստեղ չշտապելը կործանարար է և մարդու կյանքի հետ է կապված, ոչ թե հակառակը։ Մենք պետք ա վաղը դուք գնաք քննարկում անեք, ասեք հարգելի վարորդներ, մի շաբաթ ձեզ ժամանակ ենք տալիս, ոնց որ արեցիք թաղանտների դեպքում, մի շաբաթից լինելու է խիստ վարչարարություն, ու այդ խիստի կարիքն է չի լինելու, որտեվ բոլորը դա լսելով սկսելու են կապել, ոչ փող ա պետք ծախսել, ոչ չգիտեմ, ինչ-որ գիտա հետազոտական, ինչ-որ հայտնագործություններ ա պետք անել, անգլերեն ասած rocket science չէ, էլի, ինչ-որ հրթիրային գիտություն չի սա, սա 50-60-ականներից ապացուցված մի բան ա, որը աշխատում ա, և ես հարցը լուծենք, ես մի տարի ասում եմ այդ օրը սահմանեք, եկեք գնանք առաջ, դուք անընդհատ, դուք անձամ չէ, էլի, ես նորից եմ կրկնում, սա ձեզ չի ուղված, նգնեն անձամբ ասում եմ, դե մենք այսքան ակտ ենք կազմել, լավ, որ կազմել եք, ինչի ամեն, էլի, երկրորդ վարորդը չամրակապված, ինչի, ուրեմն այդ ակտ կազմելը քիչ ա, ակտ կազմելը պետք ա շատացնել, գիննել ավելացնել միգուցե պետք ա ասում եմ, որ օրինակով, սեփական օրինակով գնալ առաջ, ոչ թե հակառակը էլի պարոն Քոչարյանին մեջ բերելով, որ մենք առիթից օգտվելով դա չանենք, պարզ բան եմ ասում, ինչի դա մենք չենք անում, մի պարզման, որը կարա ձեր իսկ տված վիճակագրությամբ էլի 60% դեպքերում փրկի կյանք, այսքան այդ 378-ը օրինակ դառնա 150, որը դե պատկերացեք ինչքան մարդ ա, ու այդ յուրաքանչյուր, այդ մենք ենք, մեր ընտանիքի անդամներից որևէ մեկն ա, մեր հարևանն ա, մեր հարազատն ա, դրանք այլ ինչ-որ այլ մոլորակայիններ չեն։ Ու մի բան եմ ուզում խնդրեմ, այս ռետորական հարցեր և պարտադիր չի, որ տենց մանրամասն պատասխանեք, որտեվ ըստ էության պատասխանները տրված են բոլոր, պետք ա պարզապես անել, մի բան եմ ուզում խնդրեմ, էդ էլ մեր զբոսաշրջիկների կողմից, էլի, միայն որ մենք պարեկային ծառայությունը ներեինք դնում, այդ իրանց ուժեղ լուսային բանը տենց հատուկ ներդրեցինք, որտեղ բոլորը տեսնեն, որ նոր բան կա, ինձ թվում է ժամանակը եկել ա մի քիչ այդ բաները իջացնելու, լուսային գաման, գոնե որոշ լույսերի, ձայնը օքեյ ա, երբ որ ծառայություն են իրականացնում, որտեվ կոնկրետ վախենում են մարդիկ, հենց տեսնում են մի 3-4 հատ պարեկային ծառայության իրար մոտ ու տենց ուժեղ լույսերով, աշխարհում սովորաբար ծառայության ժամանակ, երբ որ ինչ-որ գործողություն են կատարում, այդ ժամանակ են միացնում լույսերը, մյուս ժամանակները հիմնականում կամ անջատած ա, երբ որ կանգնած են կամ չգիտեմ տենց դանդաղ քշում են, թեև գիտեմ, որ մեր օրենքներով ծառայության ժամանակ պետք ա միացրացնեն և կարանք փոխենք այդ կառավարության որոշումը, ենթադրում եմ, այդ հարցին խնդրում եմ անդրադարձակ այդ ընդհանուր բանի տեսանկյունից, ալի, շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, այդ մեքենաների լույսերի հետ կապված, դուք կարծում եմ բազմիցս Միացյալ Նահանգներում եղել եք գոնե, և այնտեղ լույսերը պարզապես հենց ուժի ցուցադրում ա, որտեղ մարդկանց զգաստացնում ա, որ եկանք, եկանք, այ գալու պահին, ուզում ասեմ վախենալու այդ բանը չի, ընդունում եմ ձեր բոլոր հարցադրումները ոչ միայն լիգիտիմ են, այլ որ առաջ պետք ա դրանց անդրադառնանք, կկազմակերպենք անպայման աշխատանքային քննարկում այս հարցերի շուրջ, կարսետից սկսած, վերջացրած վիճակագրության լուրջ, հա, տվյալների լուրջ որոշումների կայացման փաթեթ կստեղծենք։ Տիկին Սարգսյան, պարոն Թորոսյան ասաց, որ ըստ էության կարևոր էր հարցի հնչեղությունը, որպեսզի դուք տեսնեք, որ այդ քայլերը այն պայման ազգային ժողովից սկսած անելու ենք, եթե բան ունեք ավելացնելու, ասեք և ձայնը տամ, հարցի հնարավորություն տամ Տիկին Սովինար Վարդանյանին։ Ես ուղղակի ասեմ, որ հանդիպման նախաձեռնման դեպքում մենք միանշանակ կմասնակցենք հանդիպմանը, կարծում կարևոր թեմայով քննարկում կլինի և թույլ կտա նաև հստակ ժամկետայնություն ունենալ տարբեր պրոցեսների մասով, ինչ վերաբերում է տեսալուսանկարանով սարքերով արձանագրմանը և շտապելուն եզրույթին, պարոն Թորոսյան, երևի թե սխալ ընկալվեց իմ ասածը,
ես նկատի ունեի ամբողջը միասին, այսինքն այն բոլոր խախտումները, որոնք հնարավոր է տեսալուսանակարանող սարքով արձանագրել, թե ոչ ամբողջը միասին մի ժամկետում ենք ներդնում, թե փուլային օրինակ սկսում ենք ամրագոտուց, հետո մյուսը, այստեղ է ընդամենը մտածելու խնդիրը, իհարկե մոտեցումները երկուսն էլ կարող են աշխատել, միանգամից ամբողջը անել կամ կենտրոնանալ մի քանի թեմայի վրա, հետո շարունակել, բայց վստահեցնում եմ, որ առաջիկայում կարծում եմ ձեզ երկար սպասեցնել չենք տա, հայտարարությունը կտրվի նախարարության կողմից և կրկին ժամկետ կտրվի վարորդներին, որպեսի իրենց վարքագիծը համապատասխանեցնեն արդեն նոր իրողություններին։ Լուսաձայնային ազդանշանների մասով ճիշտ է, այս պայդրությամբ մեր օրենսդրությունն է պահանջում, որպեսի ծառայության ընթացքում միացված լինի, և միջազգային պրակտիկայում երկու մոտեցումն էլ կա, այսինքն մեկը պարոն Քոչարյանի ասած տրամաբանության մեջ, որ անընդհատ կանխարգելիչ զսպիչ նշանակությամբ միջոցները միացված լինեն, մյուսը բուն գործողությունների ժամանակ միացված լինեն, սա բարեկայնի ընդհանուր գնահատման շրջանակներում բարձրացման ենթակա հարց է, անպայմանորեն կդիտարկենք, մնացյալ մասով լրացում չունեմ, որտեղ իրականում ես իմ խոսքում էլ նշեցի Քարսիթի դեպքում, ես ուղղակի բարձրացանեցի մեր քաղաքացիների մտահոգությունը, բայց եւ միաժամանակ Տիկին Ղազարյանի հարցմանի պատասխան նշեցի, որ մեզ համար ավելի կարևորը հանրային անվտանգությունն է եւ հանրային կյանքը։ Շնորհակալություն։